Համատերությունները բնակիչների կողմից կամավոր ստեղծված կառույցներ են, որոնք պետք է սերտ համագործակցեն վարչական շրջանների հետ, իսկ գումարների հավաքագրումն ու տնօրինումը հենց բնակիչներն են իրականացնելու։ Հերթական աշխատանքային խորհրդակցության ժամանակ նշել է Երևանի քաղաքապետ Կարեն Կարապետյանը, ավելելով, որ թերացումների զգալի մասի պատճառը մայրաքաղաքի շատ համատերություններում բնակիչների իրավունքների եւ պարտավորությունների մասին անտեղեկությունն է։ Երևան քաղաքի հանրակրթության զարգացման 2011-2015 թվականների ծրագրի ու Երևանի հանրակրթության զարգացման նոր հայեցակարգի առնչությամբ քաղաքապետը կարևորել է հանրակրթական դպրոցներում հոգաբարձությունների խորհուրդների ձևավորումը, դպրոցներում էլեկտրոնային կայքերի ստեղծումը եւ մի շարք այլ խնդիրներ, որոնք պետք է հրատապ լուծում ստանան։ Դպրոցում յուրաքանչյուր կամավոր վճարում պետք է թափանցիկ ու հասկանալի լինի բոլորին։ Սա է դպրոցի եւ ուսուցչի նկատմամբ վստահությունը վերականգնելու պայմաններից մեկը, նշել է Երևանի քաղաքապետը։ Անդրադառնալով շինարարության ժամկետների խնդրին, քաղաքապետը խիստ եւ հետեւողական վերահսկողության պահանջ է դրել շինհրապարակների կազմակերպման համար անհրաժեշտ նորմերն ու ժամկետները խախտած կառուցապատողների նկատմամբ, ընդգծելով, որ անբարեխիղճ կառուցապատողները համապատասխան տուժերի են ենթարկվելու։ Նույն մոտեցումն է կիրառվելու տնտեսվարողների կողմից վարձակալած տարածքների հարակից հատվածները չբարեկարգողների հանդեպ, ընդհուպ մինչև պայմանագրերի խզում։ Երևանի քաղաքապետն ուշադրություն է հրավիրել նաև վարչական շրջաններում մեկ պատուհան համակարգի անբավարար վիճակին, հանձնարարելով կարճ ժամկետում խնդիրն այնպես կարգավորել, որ քաղաքացիների համար համակարգից օգտվելն առավելագույն հարմար եւ արդյունավետ լինի։ Հանձնարարվել է շարունակել վերահսկողությունը մայրաքաղաքում գործող շուկաներում եւ ավտոշուկաներում անհրաժեշտ պայմանների սանիտարական պատճաշ վիճակի ապահովման նկատառումներով։ Երևան քաղաքի պատմության թանգարանում ամփոփվել են քաղաքապետարանի ենթակայության դպրոցներում անցկացված իմ աղոթքի լեզուն խորագրով շարադրությունների մրցույթի արդյունքները։ Մարինի Իտոնին նվիրված շարադրությունների այս մրցույթին մասնակցած 149 դպրոցների 129 աշակերտների շարադրություններից ընտրվել են 17-ը, որոնցից 14-ը խրախուսական եւ 3-ը մրցանակային տեղերի են արժանացել։ Մրցանակային տեղեր զբաղեցրած եւ խրախուսանքի արժանացած շարադրությունների հեղինակները որպես պարգև նաեւ գրքեր են ստացել։ Անչափահասների շրջանում հնարավոր հանցագործությունների կանխարգելման քաղաքացիական բարձր գիտակցության պանհատներ ձևավորելու նպատակով հանցագործությունների կանխարգելման պետական ծրագրի հայեցակարգի շրջանակում Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի կրթության վարչությունը քաղաքապետ Կարեն Կարապետյանի հանձնարարությամբ մշակել է քաղաքապետարանի ենթակայության դպրոցներում անցկացվելիք միջոցառումների ծրագիր։ Ի թիվս այլ միջոցառումների նախատեսվում է աշակերտների կշտադասերակցական գործընթացին իրավապահ համակարգի համապատասխան աշխատակիցների ներգրավում։ Այս համատեքստում կազմակերպել են հանդիպումներ, որոնց մասնակցել են Հայաստանի Հանրապետության ոստիկանության համապատասխան վարչությունների աշխատակիցներ, վարչական շրջանների ծնողական համայնքների ներկայացուցիչներ, մանկավարժներ եւ դպրոցականներ։ Արդեն 5-րդ տարին է մարտի 8-ից ապրիլի 7-ը Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում ձեզ համար կանայք անվճար վիրահատական բուժօգնության ամենամյա ծրագիրը իրականացվում։ Ծրագրի ներկնարկի առիթով բժշկական կենտրոն այցելած Երևանի քաղաքապետի տեղակալ Վանո Վարդանյանը եւ Երևանի քաղաքապետարանի առողջապահության վարչության պետ Արմեն Ուլիխանյանը կենտրոնի տնօրենի ուղեկցությամբ շրջեցին բուժկենտրոնի բաժանմունքներում։ Կենտրոնի ծննդատանն է բուժօգնություն ստանում ծրագրին հերթագրված կանանց գալի մասը։ Ի դեպ մարտի 8-ին եւ 9-ին այստեղ 4 երեխա է ծնվել եւ տոնի խորհրդին համահունչ հյուրերը նախ շնորհավորեցին մայրացած կանանց։ Ցանկանում եմ երեխաներին առողջություն, ձեզ հետ միասին առողջ երեխաներ ունենալ։ Բժշկական կենտրոնի վիրահատական բաժինն է, այստեղ պատրաստ են ընդունել եւ պատշաճ բուժօգնություն ցուցաբերել ծրագրին հեշտագրված յուրաքանչյուր հիվանդի։ Հաշվի առնելով նախորդ տարիների դրական արդյունքները եւ բազմաթիվ կանանց դիմումները, եղել է քաղաքապետի հանձնարարականը այս տարի եւս իրականացնել ակցիան։ Ակցիայի դեռևս 40-ամյա վիճակագրությունը 552 անվճար վիրահատություն է, մոտ 100-ն էլ նախատեսվում է այս տարվա ծրագրով։ Ընդ որում, առաջին վիրահատվածն արդեն ապակինվում է։ Ինձ այսօր վիրահատել են, ինքնազգացողությունը շատ լավ է, շատ գոհ եմ։ Ակցիայի մեկնարկի առաջին օրը բժշկական հետազոտություն են անցնում հերթագրված կանանցից 6-ը։ Հետազոտման փուլի մեջ եմ դեռ, վիրահատությունը դեռ արջևում է։ Ուզենամ մեր բնակչությանը տեղեկացնեմ, որ այս ակցիայի process-ում ընդգրկված են նաև պոլիկլինիկաները, կարող են մեր բնակիչները ներկայանալ իրենց սպասարկող պոլիկլինիկաները, այնտեղ հետազոտությունների արդյունքում, եթե կա վիրաբուժական միջամտության կարիք, ուղեգրվեն բժշկական կենտրոն հետագա վիրահատություն անվճար կազմակերպելու համար։ Բուժկենտրոն դիմաց կամ ուղեգրված կանանց մեծամասնության առողջական խնդիրը գինեկոլոգիական է։ Բուժկենտրոնի տնօրեն նահազանգում է, կանայք հաճախ հիվանդության բարդացած վիճակում են դիմում բուժօգնության։ Կանացի ռեպրոդուկտիվ սիստեմայի հիվանդությունները բավականին մեծ զանգված են կազմում
եւ հայ կանայք անզնորած նվիրված իրենց ընտանիքներին, միշտ իրենց առողջությունը միշտ թողում են վերջի պահին, վերջի հույսն էլ տվյալ սիտուացիայում լինում է մեր քաղաքապետարանի իրականացվող այս բարեգործական ակցիան, որը մենք ուզում ենք հասցնել մաչելի սարքել այդ դժվարային վիրահատությունները այդ կանանց։ Ակցիան բարեգործական է, սոցիալական արդարությունը առաջնային։ Նիկոլայ Դալակյանն ընդգծում է, ակցիայի շրջանակներում առաջնահերթությունը տրվում է սոցիալական աջակցության կարիք ունեցողներին։ 2010 թվականին ձեզ համար կանայք բարեգործական ծրագրի արժեքը շուրջ 26 միլիոն դրամ է կազմել, իսկ թե որքան կարժենա այս տարվա ծրագիրը, կամփոփվի ապրիլի 7-ից հետո։ Այժմ գտնվում ենք մենք Արագիլ ռեստորանի ձախ կողմում, լանջի մասում, որտեղ որ նախատեսում ենք տեղադրել ամֆիթատրոն 1000-ից 1500 տեղանոց։ Ամֆիթատրոնը դառնալու է Երևանի համար ճարտարապետական լուծում, որը նաև դիմայի Երևանին եւ Արարատին։ Փաստորեն ամֆիթատրոնի ամբողջ դեմը դեպի Արարատ է նայում։ Իսկ իր տեղադրումը շատ զգուշորեն ենք ստացել, որտեղ ինքը չի պիտի խանգարի Մայր Հայաստանին և ինքը պիտի դառնա Մայր Հայաստանի լրացուցիչ էլեմենտ քաղաքից դեպի այգի նայելու դեպքում։ Խոսքը հաղթանակ զբոսայգու վերակառուցման նախագծի ընդամենը մեկ բաղադրիչի մասին է։ Նախագծի հիմքում մայրաքաղաքը երևանցիների համար հարմարավետ, իսկ հյուրերին գրավիչ դարձնելն է բիզնեսի և ակտիվ հանգստի համատեղմամբ։ Նախագծի հեղինակը ամերիկյան Goddard Group ընկերությունն է, որի ստեղծագործական խմբի տնօրեն Taylor Jeff-ն ու առաջատար ոճաբան գեղարվեստական տնօրեն Սևակ Պետրոսյանը քաղաքապետ Կարեն Կարապետյանի հրավերով ժամանել էին Երևան և մարտի 5-ին քաղաքապետարանում ներկայացրին նախագծի մանրամասները։ Ստայդը նախատեսվում է հաղթանակ զբոսայգին վերակազմակերպել, այն դարձնելով միջազգային չափանիշներին համապատասխան հանգստի և ժամանցի գոտի։ Նախագծի վերջնական տարբերակի մշակում նստ ոճաբանի կտևի մի քանի ամիս, որի հաստատումից հետո արդեն կմեկնարկի շինարարական փուլը։ Եթե մենք կարողանանք ամեն ինչ առանց դադարի փաստորեն առաջ տանենք գնանք, մենք հնարավոր ունենք, որ ամենաուշը 2 տարում այգին բոլոր ամբողջովին ավարտել։ Արդյունքում զբոսայգին ոճային և թեմատիկ հարստություններով գրավիչ կլինի բոլոր տարիքային խմբերի համար։ Այգուային հատվածները, որտեղ կտեղակայվեն սպասարկման նորաոճ օբյեկտները, խաղային ատրակցիոններն ու ժամանցային այլ կառույցները կլինեն վճարովի, ջեմուղիներն ու այլ ազատ գոտիները ներառյալ Մայր Հայաստան հուշահամալիրի տարածքը անվճար։ Հատկանշական է, որ արկա ջեմուղիներն ու անտառային գոտին պահպանվելու են, իհարկե ոչ այսօրվա անմխիթար տեսքով։ Ընդ որում նախատեսված է բարեկարգել զբոսայգու ողջ տարածքը, անկախ դրանց վճարովի կամ անվճար լինելու հանգամանքից։ Զբոսայգու ձևավորման աշխատանքներին կներգրավեն տեղացի ճարտարապետներն ու քանդակագործները, այդպիսով ապահովելով միջազգային չափորոշիչների և հայկական ճարտարապետության տարերի ներդաշնակումը։ Այգու ենթակառուցվածքները կնախատեսվեն այնպես, որ հնարավոր լինի այն շահագործել տարվա բոլոր եղանակներին։ Այս նկատառումով կկառուցվի նաև ձմեռային այգի։ Ի դեպ, բավականին ինքնատիպ լուծումներ են նախատեսվել նաև զբոսայգու տարածքում առկա արհեստական լճակի շահագործման առումով։ Լճում ունենք տարբեր խաղերի տեսակներ, սկսած լճի վրա հնարավորություն, որ երեխաները կարողանան քայլեն, նաև ունենք փոքրիկ նավերի հատված։ Նախագծի ներկայացմանը հաջորդած քննարկման ընթացքում Երևանի քաղաքապետ Կարեն Կարապետյանի կողմից առաջարկվեց առավել ամբողջական ու համակողմանի դիտարկել զբոսայգու զարգացման այս նախագիծն ու ներգրավել հարակից շինությունների ներուժը, այդ թվում Կասկադ համալիրի առկա հնարավորությունները, որոնք կնպաստեն առաջարկվող նախագծի իրականացմանը։ Բացի այդ, քաղաքապետի կողմից առաջարկվել է նաև մայրաքաղաքի որոշակի հատվածներից դեպի զբոսայգի բերող տրանսպորտային ուղիների ռացիոնալ տարբերակներ մշակել։
Իդեպ հանդիպում քննարկմանը ներկայ էր նաև ռուսական տրոյկա դիալոգ ընկերության նախագահ Ռուբեն Վարդանյանը, ով իր հերթին բարձր գնահատելով նախագծի ներդրումային հետաքրքրությունը, խոստացել է վերջնական տեսքի բերելուց հետո այն ներկայացնել հավանական ներդրողներին։ Ամփոփելով նկատենք, որ հաշվի են առնվելու բոլոր առանձնահատկությունները, որպեսզի հաղթանակ զբոսայգին դառնա երևանցիների ու մեր քաղաքի այցելուների սիրված վայրերից մեկը։ Մայրաքաղաքը պետք է ունենա երթևեկության կառավարման բոլորովին այլ, նոր եւ ժամանակակից մակարդակ։ Սա Երևանի քաղաքապետ Կարեն Կարապետյանի դիրքորոշումն է։ Մայրաքաղաքի հասարակական տրանսպորտի աշխատանքի արդյունավետության ուղևորահոսքը անվտանգ ու կառավարելի դարձնելու նպատակով քաղաքապետի հանձնարարությամբ մշակվել է մայրաքաղաքի տրանսպորտի կառավարման նոր հայեցակարգ։ Հայեցակարգի հիման վրա հնարավորություն կստեղծվի տրանսպորտային միջոցների, տրանսպորտային փոխադրումների զարգացման ծրագիր նախատեսել հեռանկարային ավտոկայանատեղերի գույքագրում, մայրաքաղաքի բանուկ հատվածներում տեսախցիկների տեղադրում, հասարակական տրանսպորտի երթևեկության համար հատուկ հատվածների առանձնացում, միկրոավտոբուսները ավտոբուսներով փոխարինելու քաղաքականություն եւ մի շարք այլ խնդիրներ։ Տրանսպորտի կառավարման նոր մոդելի բաղադրիչներն ըստ էության այս եւ բնակչությանը հուզող մի շարք այլ խնդիրներ են ներառում։ Գրվել է տարբեր ոլորտի աշխատանքներ, որոնք հնարավորություն են տալու հետագայում բեռնաթափելու քաղաքի փողոցները տրանսպորտային միջոցներից, որպեսզի կուտակումներ եւ խցանումներ չառաջանա։ Նման իրավիճակների մայրաքաղաքի փողոցներում այսօր հաճախ կարելի է հանդիպել։ Հասարակական տրանսպորտը կանգառ է կատարում երրորդ կամ լավագույն դեպքում երկրորդ շարքում։ Տրանսպորտի կառավարման նոր հայեցակարգը պատրաստ է, որոշ քայլեր արդեն կիրառելի։ Տիգրան Մեծ Պողոտան է, կանգառներին հարակից ռետինե տեխնիկական այս միջոցները նորույթ են մայրաքաղաքում։ Նկատենք, որ երթևեկության գոտիների առանձնացման այս եղանակն արդեն զգալիորեն փոխել է պատկերը։ Այսօր հասարակական տրանսպորտի կանգառներում կանում են կատարում տարբեր տեսակի ավտոմեքենաներ, հատկապես տաքսի ավտոմեքենաները, որոնք խանգարում են հասարակական տրանսպորտի կայանում կատարելը։ Կանգառագոտիների կազմակերպման եւ կահավորման միջոցով մենք ապահովում ենք այդ վայրում միայն հասարակական տրանսպորտի կայանման գոտի ստեղծելը։ Նորամուծությունից գոհ են թե հասարակական տրանսպորտի վարորդները, թե բնակիչները եւ թե ճանապարհային ոստիկանները։ Փորձը ցույց է տվել, որ բավականին դրական արդյունք է տալիս։ Ինքը որևիցե տրանսպորտային միջոցին վնաս չի պատճառում, որովհետև ռետինյա բարձիկներ են, ամուր ամրացված են ասֆալտե ծածկույթին։ Խցանում չի լինում, ժողովուրդն ավելի ապահով են, ասենց չեն վազի դեպի մարշրուտները, կանգնեն միտը մարշրուտին կմոտենան։ Իհարկե լավ է, ժողովրդի համար է լավ, ուղևորների գալիս է կանգառում կանգնումը, տրանսպորտը հանգիստ նստում գնում են, ոչ մի խանգարի ժանգավանք չկա։ Շատ լավ է, իհարկե, որտեղ խանգարում են էլի, գալիս են ասենք սեփական մեքենաները կանգնում են, էլ մարդ չի կարողանում կանգառում կայնել։ Իսկ հիմա ասենք արդեն կտեսնեն, որ հարգելման գոտի է, չեն մտնի։ Մենք գալիս ենք նորմալ սովորական մի շարքով մտնում ենք կանգառ, մի շարքով դուրս են գալիս։ Տաքսիները չեն խանգարում։ Լավ, բոլորի համար էլ դա դուր է կանալ։ Ես Թիֆլիսից եմ, բայց ոնց որ այնտեղ այտենց փոփոխություններ ա կատարվել, նկատվում ա, որ ստեղ էլ ա այտենց մաքուր մաքարվում քաղաքը, այտենց ավտոբուսներ։ Շատ լավ ա, շատ ուրախ եմ։ Ռետինե բարձիկներից բացի հասարակական տրանսպորտի գոտիներում շուտով կտեղադրվեն նաև տեսախցիկներ։ Անվտանգ երթևեկության նկատմամբ վերահսկողություն իրականացնելու նպատակով դրանք կգործեն նաև մայրաքաղաքի առավել բանուկ խաչմերուկներում։ Ամբողջ օրվա ընթացքում նկարահանելու են եւ վերահսկելու են կենտրոնի միջոցով
թե ինչպես է կայանումը կատարվում, այն վարորդները, ովքեր խախտում կկատարեն, հետագայում միջոցներ ձեռք կարմի նրանց նկատմամբ։ Առավել քաղաքակիրթ, հարմարավետ երթևեկության առաջարկ։ Սա քաղաքապետարանի տրանսպորտային քաղաքականության հեռանկարն է։ Միկրոավտոբուսներն աստիճանաբար կփոխարինվեն միջին տեղատարողության ավտոբուսներով։ Բոլոր տնտեսավորող սուբյեկտներին արդեն զգուշացված է, որ քաղաքականությունը գնում է դեպի նոր ավտոբուսների ձեռքբերմանը, եւ այն երթուղիները, որոնք ասում են քաղաքի հիմնականում կենտրոնական փողոցներով եւ այսօրվա վիճակով մենք տեսնում ենք, որ շահութաբեր են այդ երթուղիները, փոխանում են նոր ավտոբուսային երթուղիներով։ Հայեցակարգում նախատեսվում է միկրոավտոբուսների թիվը կրճատել 2000 այսօրվա գործող 2600 մեքենաներից մինչև հասցնել մոտավորապես 1300-1500 մեքենա քանակի։ Անկանոն հաճախ ապօրինի ավտոկանատեղ է։ Այս խնդրի կառնակարգումը եւս նոր հայեցակարգի բաղադրիչներից է։ Գործընթացն արդեն սկսված է։ Քաղաքապետի հանձնարարությամբ այժմ գույքագրվում են մայրաքաղաքի ավտոկայանատեղերը։ Զուգահեռ ուսումնասիրվում է դրանց տարողունակությունը, կայանող տրանսպորտային միջոցներից գանձվող գումարների ընդհանուր չափը, ինչպես նաեւ իրավական հիմքը։ Ի դեպ, այսօր ազգային ժողովում արդեն քննարկվում է ավտոտրանսպորտային միջոցների կայանատեղերի տեղական տուրքերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Եվ այս բոլոր գործընթացների նպատակը մեկն է. ապօրինի որևէ կայանատեղի չպետք է գործի։ Նկատենք, որ տրանսպորտի կառավարման նոր հայեցակարգի համաձայն կկարգավորվի նաև Երևան մտնող տրանսպորտային միջոցների խնդիրը։ Հատեսված է, որպեսզի քաղաքի փողոցներից դուրս բերվի մերձքաղաքային փոխադրումներ կազմակերպող հիմնականում միկրոավտոբուսները, իսկ այն ավտոբուսային փոխադրումները, որոնք մերձքաղաքային փոխադրում կամ միջքաղաքային փոխադրումներ են կատարում, փոխադրումը կատարեն նոր կառուցվող ճանապարհներով, որտեղ ավելի թեթև են, որպեսզի քաղաքի կենտրոնական մասը մուտքանեն եւ խցանումներ եւ ավելորդ բեռնվածություններ եւ բեռնվածություններ չառաջացնեն։ Քաղաքապետ Կարեն Կարապետյանը մայրաքաղաքի ենթակառուցվածքների զարգացման հարցում կարևորում է միջազգային համագործակցությունն ու առաջադեմ փորձի կիրառումը։ Այս համատեքստում թերևս առանձնացնենք վերջերս ավստրիական Սվարկո ընկերության հետ կնքված երկարաժամկետ համագործակցության պայմանագիրը, համաձայն որի մայրաքաղաքում կիրականացվեն մասնագիտացած ճանապարհային ցուցանակների, ազդանշանային եւ ճանապարհային երթևեկության կարգավորման համար նախատեսված սարքավորումների տեղադրման, ծառայությունների մատուցման աշխատանքներ եւ համակարգային այլ լուծումներ։ Կանանց միջազգային օրվա կապակցությամբ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմը մայր թատրոն էր հրավիրել Երևանաբնակ շուրջ 900 կանանց, այդ թվում նաև ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների։ Միջոցառման սկզբում ընթերցվեց Երևանի քաղաքապետ Կարեն Կարապետյանի ուղերձը, որում մասնավորապես ասված էր. Ջերմորեն շնորհավորելով այս գեղեցիկ տոնի կապակցությամբ, մեկ անգամ եւս արձանագրենք, որ դուք ձեր համբերությամբ, լավատեսությամբ, դժվարություններին խիզախորեն դիմակայելու կարողությամբ, աշխատասիրությամբ ու ընտանիքին անզնվիրաբար տրվելու հայ կնոջ ու ընկերպարով մշտապես արժանի եք գնահատանքի։ Մենք երախտապարտ ենք ձեզ, քանզի նաև ձեր հոգացությամբ ու ձեռքերով է շենանում մեր մայրաքաղաքը եւ ձեր բարության ու ջերմության մեջ է նաև Երևանի հմայքն ու հավերժությունը։ Թող որ տոն լինի ձեր կյանքի ամեն մի օրը։ Եղեք առողջ ու երջանիկ, սիրելի կանայք, մայրեր եւ քույրեր։ Ուղերձին թերցումից հետո քաղաքապետի տեղակալ Կամո Արեյանը քաղաքապետի անունից պատվոգրեր եւ նվերներ հանձնեց տարբեր ոլորտներում հասարակական ակտիվություն ցուցաբերած, ինչպես նաեւ բազմազավակ Արցախյան ազատամարտի եւ մեծ հայրենական պատերազմի մասնակից թվով 15 կանանց։ Շնորհակալություն ենք հայտնում մեր քաղաքապետին, իրեն թիմին այս միջոցառման համար։ Մենք ցանկանում ենք իրենց երկար կյանք, առողջություն, ցանկանում ենք ընդքան ուշ և երանտ ունենանք, որպեսզի կարողանանք մեր քաղաքը ավելի գեղեցիկ դարձնել։ Քաղաքապետի պատվոգրի արժանացավ նաև 17 երեխաների հերոսուհի մայր Անթարամ Տիրակոսյանը։ Ես ուղղակի ցնցված եմ բոլոր բազմազավակ հերոսուհի մայրերի կողմից, շնորհակալություն եմ հայտնում քաղաքապետարանին եւ բոլոր գազմին ուշադրության համար։ Արցախյան ազատամարտում իր սխրանքներով ու սպայական բացառիկ ունակություններով մեկ անգամ չէ, որ զինակիցներին օգնության ձեռք է մեկնել փոխգնդապետ Այդա Սերոփյանը։ Ընդ որում տիկին Այդան ռազմաճակատ է մեկնել տանը թողնելով 3 երեխաներին։ Նաևս Երևանի քաղաքապետի կողմից հատուկ ուշադրության արժանացածների թվում էր։ Ուզում եմ առիթից օգտվելով ես նույնպես
Արցախյան պատերազմի մասնակից կանանց կազմակերպության անունից շնորհավորել բոլոր հայ կանանց։ Պատերազմի դաժան ողով անցած կանայքը ցանկանում ենք, որ մեր երկիրը միշտ խաղաղ լինի։ Ալբինա Վասիլևան Հայաստանում ռուսական համայնքի ներկայացուցիչ է։ Նա իր գոհունակությունն է հայտնում Հայաստանի Հանրապետության կառավարությանը մարտի 8-ի տոնը մեր երկրում վերականգնելու համար ու շարունակում։ В первую очередь я хочу поблагодарить Նախ ուզում եմ երախտիքս հայտնել Երևանի քաղաքապետ Կարեն Կարապետյանին այս շատ գեղեցիկ ու անհրաժեշտ միջոցառման ու նաև մեզ ուշադրության կենտրոնում պահելու համար։ Կցանկանայի գարնանային այս լուսավոր տոնի առիթով շնորհավորել աշխարհի բոլոր կանանց։ Մաղթում եմ անամբ երկինք առողջություն ու հաջողություններ բոլոր ձեռնարկումներում, հավատ, հույս և սեր բոլոր կանանց։ Իդեպ քաղաքապետի պատվոգրի արժանացան նաև լեհական, ասորական, վրացական, հրեական, ուկրաինական, հունական, եզդիական, գերմանական, քրդական և բելոռուսական համայնքների ներկայացուցիչները։ Մշակութային միջոցառման շրջանակում ներկաները դիտեցին Նելիշա Նազարյանի «Իմ ծաղկած դեղցենին» պիեսի բեմականացումը։ Ու քանի որ օրվա խորհուրդը յուրահատուկ էր, հանդիսության ավարտին Մայր թատրոն եկած բոլոր կանայք ու աղջիկները Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի կողմից ստացան տոնական հուշանվերներ։